Ողջույն Ազատության TV-ի ուղիղ եթերում դեպի խորհրդարան նախագծի վերջին թողարկումն է։ Այսօր ամփոփելու ենք նախընտրական շրջանը, փորձելու ենք պարզել տեղյակ են արդյոք քաղաքացիները նոր ընտրակարգից։ Առաջիկա օրերին ամեն ինչ կիրակի օրը կայանալիք խորհրդարանական ընտրությունների մասին է։ Մեկ օր էջի այսօրվա հերոսը հանրապետական կուսակցությունից է։ Իշխող կուսակցությունը ներկայացնելու է հանրապետականի նոր անդամագրված մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը։ Հանրային ռադիոյի երկարամյա տնօրենը նկարահանումների ընթացքում միշտ շփտում էր, թեև խոստովանեց իրեն անհարմար է զգում։ Հանրապետականին նոր անդամագրված Արմեն Ամիրյանը փողոցային քարոզարշավին դեմ է, կազմակերպված քարոզարշավն է նախընտրում։ Փորձեցինք նրա համար անհարմար ու անկազմակերպ քարոզարշավ անցկացնել։ Շատ հաճելի էր։ Շատ հաճելի է, տեսնում։ Հովանես, անհարմար է, մի հարցում արդյոք։ Անհարմար է։ Իսկ քաղաքականության մեջ ո՞նց կնա։ Բաչի կարելի ասել։ Բաչի։ Ինքը շատ լավ ազնվորության, ես իրան շատ վաղուց եմ ճանաչում, դեր երիտասար ժամանակներից։ Շատ լավ ազնվորություն։ Շնորհակալ եմ, լավ եք, Արամինքը բարև եք, հա։ Կընտրվի, ես կընտրվի։ Իհարկե։ Հովանես, մի սադրի մարդկա։ Շնորհակալություն։ Լավ։ Բարև ձեզ, բարև ձեզ, ինչպես եք, լավ եք։ Բարև ձեզ։ Ճանաչում եք։ Հովանես, մի սադրի, անհարմար է։ Ամիրյանի անհարմար քարոզարշավը շարունակվում է։ Լայնացրեցինք հարցվողների մասնագիտական շրջանակը։ Թանգարանի տնօրեն, ով խոստացավ, որ հանրապետականին կընտրի, հաջորդը ըմբշամարտիկ Արսեն Ջուլֆալակյանն էր։ Անկազմակերպ քարոզարշավի շրջանակներում բարձրացրեցինք նաև տարիքային շեմը։ Կտրեք, պարոն Ամիրյանի։ Սադրի չհարցեր ես տալիս նորից։ Կտրեք։ Դուք հետ։ Այսպիսի քարոզարշավը իր սրտով չէ ասում էր նա, երբ հասանք ռոքերների մոտ, թե ինչպես անցավ անհարմար քարոզարշավը այստեղ կիմանաք հաղորդման ընթացքում, իսկ հիմա օրը սկզբից։ Արմեն Ամիրյանի օրը սկսվում է հանրային ռադիոյի ետնամասում գտնվող մեծ առանձնատանը։ Ռադիոյին մոտ լինելը հատուկ չի արել, պատահական է ստացվել։ 15 տարի առաջ այս տարածքում լավաշի փուռ էր։ Գնեցի այս լավաշի փուրը, բայց չկար գազի հնարավորություն, որպիսի աշխատեր արտադրությունը, իսկ մազութով կամ այլ վառելիքով աշխատելու դեպքում հարևանների լվացքի վրա մուր էր նստում։ Համար որոշեցի, որ պետք է տուն կառուցեմ, քանդեցի եւ կառուցեցի տուն։ Մինչ դուրս գալը Ամիրյանը պարտադիր նախաճաշում է, հետո սուրճ խմում։ Առավոտյան սնվելը կարևոր է, քանի որ օրվա ընթացքում ժամանակ չի ունենում։ Աշխատանքից հետո ժամ 6-ից հետո հանդիպումներ բնակչության հետ, տարբեր մարզային այցելություններ։ Հետո էլ լավ որ ժամանակը դուրս կգնանք հանդիպում։ Չէ, չկա նման բան։ Լավ, միջոցը չէ։ Չի եղել նման բան, երբեք։ Էստեղ սուղակի։ Երբեք, չէ, իսկապես չի եղել։ Չի եղել։ Ժամը պարում է։ Հստակ։ Քարոզարշավից խոսելիս Ամիրյանը անընդհատ ներդրումներ, բառներ օգտագործում։ Պատմում էր, թե ինչ ներդրումային ծրագրեր են անելու, որտեղ են ներդրումներ անելու, որոնք են լինելու ներդրումների արդյունքները։ Դիտարկմանը, որ վարչապետի նման է խոսում, ասաց, որ իրար նման լինելը նորմալ է, կարևորը վստահություն լինի եւ ներդրումներ կան։ Դուք հիմա նմանվում եք դες բոլորով։ Ուզես չուզես նմանվում ես։ Իսկ ո՞վը ավելի շատ նմանվում։ Շատ սադրիչ հարցեր եք տալիս։ Որևէ հատուկ նմանվելու ցանկություն չկա։ Ներդրումներ բերելու գաղտնիկներից է նաև ժպիտը։ Պետք է գոհ լինել, ասում է Ամիրյանը։ Մշակույթի նախարար դառնալու լուրը Ամիրյանը հետաքրքիր կերպով էր կնոջը հայտնել։ Այդ մասին նաև մամուլի հետ էր կիսվել։ Արձագանքները չէր հավանել։ Թե ինչպես է կնոջը պատմել մյուս հաջողության հանրապետականի ցուցակը գլխավորելու մասին, Ամիրյանը այդպես էլ մամուլին չպատմեց։ Պաստորեն խորհուրդը նախապես չի հարցնում, անում է հետո է հարցնում։ Չէ, ես գիտեմ, որ ինքը այնպես ճիշտ խորհուրդով կա։ Գնացինք տղաներ, ուշացանք։ Գնացինք։ Ամեն սիրում։
Նան պակա։ Օրը շարունակվում է։ Ամիդյանը քարոզարշավի օրերին սեփական մեքենայով է շրջում, խնայում է բյուջեի գումարները։ Մշակույթի նախարարը ճանապարհին իրենց ծրագրերից էր պատմում. Էլ տիկնիկների թանգարան, էլ 360 աստիճան թանգարան, ջրասուզակների թանգարան, հանրապետական կինոցանց։ Իսկ անունը հենց այնպես է լինելու։ Հանրապետական կինոցանց։ Սակցանը կապ։ Եթե ուզում եք կապ ունի։ Դե ես իմ իմ։ Լավ է։ Իրենց բոլոր ծրագրերը տանում են դեպի անվտանգ եւ առաջ ընթացող հայրենիք, ասում է Ամիրյանը, իսկ այդ ընթացքում մեքենան նրան տարավ մշակույթի նախարարություն։ Այս տարածքում տեղավորվելու է տարածաշրջանային վերականգնողական կենտրոնը։ Խոսքը պատմամշակութային ժառանգության եւ ժամանակակից արվեստի վերականգնողական կենտրոնի ստեղծման մասին է, բայց տարածաշրջանային։ Սա հանրապետական չի։ Ամիդյանը ամեն շաբաթ ժողով է անցկացնում, քննարկում են ծրագրերը։ Ժողովից չուշանալու համար առաջարկեց բարձրանալ 8-րդ հարկում գտնվող գրասենյակ։ Վերելակի մոտ նրան միացավ նաև փոխնախարարը։ Միանգամից ինձ մոտ դիմեմ, չէ՞։ Այո։ Ժողովից ուշանում եք։ Չէ, ժամանակն է։ Չէ։ Ժամանակային ժամանակը է, որ նախարարը գալիս է։ Ճիշտ է։ Ժամանակը նշված ժամանակն է, անձերով չի, անձի պաշտամունք մի սարքեք։ Ես չասեցի պետ ձեզ։ Ամիրյանը օգնականների հետ քննարկում է ծրագրերը, այդ թվում նաև հանրապետական կինոցանց ստեղծելու գաղափարը։ Մշակույթի նախարարը նոր պաշտոնից հաճույք է ստանում։ Ժողովի ավարտին ցույց տվեց նաև աշխատասենյակը, վստահեցրեց, մյուս նախարարների սենյակներից չի տարբերվում։ Մյուս մասում Հրանուշ Հակոբյանի աշխատասենյակն է այստեղ։ Նույն սենյակն է, որևէ տա։ Հա, այստեղ մենք ավելի կարգավորեցինք, որպեսզի կարողանանք օգտագործել նաև ապարային հատվածը։ Հրանուշ Հակոբյանն է որնի։ Մյուսը։ Ահա։ Նույնը։ Հայս մեկը։ Ահա։ Չեք շփվում իրար հետ։ Շփվում ենք։ Հիմա չեք շփվում, խոսեք։ Չէ, հիմա չէ։ Հիմա աշխատանքի մեջ է, ես իմ աշխատանքի մեջ խանգարեք։ Չեք ուզում, բարևեք։ Չէ, չէ, համեցիկ։ Չի կարելի խանգարել։ Բայց ամեն ինչ նորմալ է։ Իհարկե, իհարկե։ Ամիրյանը ասաց, Հրանուշ Հակոբյանի հետ այնքան մտերիմ է, որ երեք նրա աշխատասենյակով է գնացել կառավարության մյուս մասնաշենք։ Օրը շարունակվում է։ Ամիրյանը գնում է քանդակի վերաբացման։ Ճանապարհին ասաց, որ Երևանը շատ է սիրում։ Ասում է, քաղաքի հետ բարբարոսաբար են վարվել, գրեթե հին շենք չի մնացել, բայց խորհուրդ է տալիս նորերն էլ սիրել։ Հաջորդ կանգառը տիկնիկների թանգարանն է։ Ամիրյանը կրկին վարչապետի սիրելի ներդրումներ բառը օգտագործեց, ասաց, որ թանգարանը մասնավոր անձ է ստեղծել, ինքն էլ օգնում է տիկնիկներ հավաքելու գործում։ Օրինակ, մեկ ամերիկահայ կին իր տիկնիկները Միշել Օբամային պետք է նվիրեր։ Մինչդեռ Ամիրյանի միջամտությունից հետո դրանք եկան Հայաստան։ Հաստատ Միշել Օբամայի հետ մրցույթը հաղթեցի կողնան։ Հայաստանը հաղթեց։ Հայաստանը հաղթեց։ Այս նոր կառավարությունը։ Նաև։ Ամիրյանի շրջայցը շարունակվում է։ Հեռուստատեսությունում աշխատանքի փորձը իրենն ասում էր, նախարարը հարցին հարցով էր պատասխանում, ասում էր, թե ինչպես իրեն նկարենք։ Օ, ես ի՞նչ կադրա բռնեմ, նայ։ Որոշեց քայլելով հասնել հաջորդ կանգառ։ Ճանապարհին Ամիրյանին շատերն էին հարցեր տալիս, ասաց, որ հիմնականում հետաքրքրվում են, թե երբ են արգելելու հնդկական սերիալները։ Այդ պահին խոսակցությանը միջամտեց իրանական կողմը։ Hi. Hi. How are you? Iranian. Yeah? Iran. Yeah. Yes. Nice to meet you. Merci. Ասում ձերքինը կխանդ է։ Չէ, չի խանդի։ Հանրապետական Արմեն Ամիրյանը գիտի, թե որտեղ է հայաստանցիների երջանկությունը։ Չզարմանաք, բայց փոսի մեջ լուծումը նույնպես ունի, իրենց թիմով փոսից հանելու են երջանկությունը։ Հանրապետականը փոսից հանելու երջանկությունը։ Այո։ Փոսը շատ խորն է։ Մեզ հետ միա, ձեր հետ միասին, ժողովրդի հետ միասին։ Դե դա ձեր ծրագիրն է։ Այո, բայց ժողովրդի հետ միասին։ Ժողովրդի հետ միասին, առանց ժողովրդի չի լինի։
Խոսը որտեղ է բաց։ Ամիդյանը ասում է, որ մենք ենք երջանկությունը փոսի մեջ թաղել, քանի որ անընդհատ մի բան ենք ուզում։ Թե որտեղ է փոսը, Ամիդյանը համառորեն չի ասում, թերևս քարոշչական գաղտնիք է։ Փոսի տեղը վերջից։ Ընդդիմությունը կասի։ Ընդդիմությունը գիտի փոսի տեղը։ Երևի։ Մոտավորապես որ հասկացա։ Երջանկությունը փոսից չհանած Ամիրյանին մուրացկան մոտեցավ։ Սենց նկարելով, հա։ Մեռն եմ քար։ Դու գալիս ես միշտ նախարարություն, չէ՞, կգաս կտամ։ Դե երկու շաբթի կգաս։ Բայց դու էլ ես եկել։ Դու էլ ես եկել։ Երկու շաբթի կգա։ Ցավոք սրտի մենք հասցրել ենք այս մարդկանց այն վիճակին, որ անընդհատ դրամ են մուրում այս մարդիկ, շատերը կան նման։ Ես մենք բոլորս։ Այդ թվում նաև դուք։ Այդ թվում նաև դուք։ Ընդդիմությունն ասում եմ իշխանությունն է մեղավոր, ես ինչ մեղքում եմ։ Իշխանությունը մեղավոր չի։ Մեր մտայնությունն է մեղավոր, դիփոխենք մեր մտայնությունը։ Ես օգնում եմ այդ մարդկանց, բայց կապում արդյոք սոցիալական։ Իհարկե։ Հանրապետական նախարարը խորհուրդ է տալիս միշտ ժպտալ, պետք է փոխվես ինքդ, որ ամեն ինչ փոխվի, ասում է Ամիրյանը, մեջբերելով հանրապետականի նախընտրական երկի բարերը։ Մարդիկ իրենք իրենց փոխեն, որ երկիրը փոխվի։ Այո։ Բայց մարդիկ եթե ի՞նչն է անհասկանալի, Հովանես ջան։ Ի՞նչն է անհասկանալի։ Ամեն բան այ աղբամանը ստեղ չի լինի։ Աղբամանի կողքը չեն գցի աղբամարդիկ։ Հիմա էլ նախարարը մշակութային գործիչների հետ է հանդիպում։ Նիստը վարողն էլ կոչ արեց հանրապետականին ընտրել, որ Ամիրյանը մնա նախարար։ Նույն կոչը ռոքերների հետ հանդիպմանը չհնչեց, եկել էր համերգի փորձը լսել։ Իրան փորձեք իրանց համար։ Մեր վարչապետը նվագում է, դա լրիվ բավարար է մեզ։ Լավ է նվագում վարչապետը։ Շատ։ Մշակույթի նախարարը ասաց, որ ոչ երգել գիտի, ոչ պարել, ոչ էլ նվագել, ի տարբերություն վարչապետի։ Իհարկե կմոտենանք կբարևենք։ Եկեք։ Հա, չէ, կմոտենանք, դա ուզեմ ընդդրել նոր ներերուսը։ Ուզեմ հասկանալ, որ խումն է։ Կարեն Կարապետյանը նրա խոսքով շատ լավ է նվագում։ Հանրությանը դրանում ապացուցելու հնարավորություն կունենա, բայց նախ պետք է իրենք վերընտրվեն։ Եվ մենք շարունակենք աշխատել։ Մենք բազմաթիվ առիթներ ունենք։ Ընտրեք մեզ, որ վարչապետը նվագի։ Այդպես սկսվում է։ Ռոք լսեց շարժվելու ժամանակն է։ Ամիրյանը խուսափեց բարևել ռոքերներին։ Կուզեիր բարևել։ Ես այստի բարևեք, պոտենցիալ ընտրողա, պարոն Ամիրյան։ Չէ, որ նոր անցավ։ Հա։ Բարոկ, ռոքասեր հասարակություն։ Այո, այո։ Թե իրանք ձեր ընտրողը չէ։ Չէ, մեր ընտրողը, ինչու՞ չէ։ Մեր վարչապետը շատ սիրելի է ռոքերների մոտ։ Ես որ Թերևս ես էլ չգիտեմ։ Մշակույթի նախարարը ասաց, որ իրենք թեև Վրաստանի պես ցանկանում են հայտնի ռոք խմբերի բերել, բայց դրա համար մեկը պետք է գումար տա, ինչպես հարևան երկրում։ Ամիրյանը օրինակ կցանկանար Aerosmith խմբին բերել Հայաստան, բայց դա դեռ ցանկություն է, իսկ ծիծեռնակ ազգային երկի մրցանակաբաշխությունը արդեն իրականություն։ Հենց դրա փորձից շուշանալու համար էլ Ամիրյանը շտապեց օպերա։ Ծիծեռնակը շատ մաքուր կերպար է, բարի կերպար է։ Ամիրյանը նաև օպերայի հետ կապված ծրագրեր ունի։ Այն սարքելու է ընտանեկան հանգստի վայր, օրինակ կլինեն բացօթյա ռեստորաններ, որտեղ մարդիկ կարող են ճաշել։ Միասին հիմա օպերայի վրա լինելու է ռեստորան։ Օպերայի վրա չէ։ Կարծեմ տանիկում։ Վրա չէ, օպերայում վրա չէ։ Տանիկում։ Նաև տանիկում, այո։ Ոչ միայն ռեստորան։ Այս ծրագիրն էլ կարող են քննադատել, ասում է։ Քննադատությունից չի վախենում, քանի որ լավ ծրագիր է։ Կարող են քննադատել նաև հանրապետականի ցուցակում լինելու համար, բայց ինքը դարձավ կուսակցական, քանի որ քաղաքական պատասխանատվություն պետք է ստանձներ։ Նաև գաղափարներն էին հարազատ։ Ամեն բան սկսած առաջին կետի ծայից մինչև Միաթորինակ։ Մասնավորապես կինը եւ տղամարդը հավասար են Աստծո եւ պետության առջեւ։ Բավարարված է։ Դա հանրապետականի գաղափարներ։ Այո։ Լուրջ։ Դուք ընդունում եք, որ մեր պետության հիմքերի հիմքը մեր ամուր եւ առողջ ընտանիքն է։ Ընդունում եք։ Ընդունում եմ, բայց դա գաղափարի մեջ կա։ Ինչո՞ւ մեր կուսակցության ծրագիրը։ Այո։ Ուզեք ծամուն։ Դա հանրապետական։
Այսինքն հանրապետական ծամոն գոյություն ունի։ Կոնֆետներ։ Հա, կոնֆետներ կան, այո։ Կերել եք, համեղ են, կերել եք։ Ես քաղցր չեմ ուտում։ Չեմ սիրում քաղցր։ Արմեն Ամիրյանը վերադարձավ տուն, այն մեկը, որտեղից օրներ սկսել։ Նախարարը չի թաքցնում, բիզնեսներ ունի, անշարժ գույք եւ ոչ միայն Հայաստանում։ Հպարտանում է, իր ընկերությունները 1 միլիարդ դրամ շրջանառություն ունեն։ Այսինքն որ ասեմ 5 տուն գլենդելում տենց գրել էին, ճիշտ է։ Նախ 5 չի, 3 տուն է։ 3։ Ինչու եք ավելացնում։ Ինչու եք ավելացնում։ Ես ասեցի ճիշտ է, չեմ թաքցնում, ես թաքցնելու ոչինչ չունեմ։ Մեր ընտանիքը զբաղվել է անտիկորոզիոն քսուկների արտադրությամբ, մինչև հիմա մենք ունենք զովացուցիչ ըմպելիքներ, կենցաղային քիմիայի արտադրություն, հսկայական ես սիմֆոնիկ օրկեստր եմ ունեցել սեփական։ Ես երբեք չեմ թաքցրել։ Այո։ Հիմա Ամիրյանը պետք է պատրաստվի երեկոյան համերգի է գնալու, իսկ ապրիլի 2-ից հետո հույս ունի կրկին կառավարություն գնալ։ Ասում է, վստահ է, հանրապետականը հաղթելու է։ Ազատության ուղիղ եթերում դեպի խորհրդարան նախագիծն է, այս պահին տաղավարում հյուրընկալել ենք ելքդաշինքի անդամ պատգամավորի թեկնածու Նիկոլ Փաշինյանին, շնորհակալ եմ պարոն Փաշինյան հրավեր ընդունելու համար։ Առաջին հարցը, պարոն Փաշինյան, ինչու պետք է ելքդաշինքը լինի խորհրդարանում։ Որտեվ ժողովուրդը պետք է նրան ընտրի։ Ահա, ինչու։ Որտեվ ելքդաշինքը ձևավորվել է նաև հանրության պահանջով, եւ հանրությունը ելքդաշինքի ձևավորման ակտիվ մասնակից է, եւ եթե կարելի է այսպես ասել, ելքդաշինքի բաժնետեր է հանրությունը, որովհետեւ մենք նաեւ մեր համատեղ քաղաքական գործունեության հուշագրում ենք նշել, որ այս դաշինքը ձևավորվում է նաեւ ականջալուր լինելով հանրության պահանջներին։ Հաջորդը, մենք այս ընթացքում ինչքան ես օրինակ արձագանք եմ լսել իմ խորհրդանական գործունեության մասին, ամենատարածված արձագանքը հետևյալն է, որ մարդիկ ասում են, որ դուք ազգային ժողովի ամբյունից ասում եք այն, եւ որպես պատգամավոր գործում եք այնպես, ինչպես մենք ինքներս կգործեինք, քաղաքացիներն են ասում, եւ հետեւաբար նրանք ազգային ժողովում ամբյունում ներկայանալու եւ ազգային ժողովում ներկայանալու հնարավորություն են ստանում մեզանով։ Ել չեմ ասում, որ պատկերացրեք, եթե Հայաստանում ձևավորվի այդպիսի կառավարություն, որը գործի այնպես, ինչպես ժողովուրդը կցանկանար, որ գործեր, գործեր այնպես, ինչպես քաղաքացին կցանկանար, որ գործեր, եւ ելքդաշինքը ունի անհրաժեշտ քաղաքական, մարդկային, ինտելեկտուալ եւ ծրագրային պոտենցիալ Հայաստանում պետական իշխանությունը ստանձնելու։ Եթե այսքան պատճառները բավարար չեն, կարող եմ նաև այլ փաստեր։ Այսպես մի հատ, պարոն Փաշինյան, ինչով է տարբերվում ելքդաշինքը մյուս ուշերից։ Արդեն իսկ նշածս փաստերով տարբերվում է, գումարած ելքդաշինքը ներկայացնում են, ասենք ելքդաշինքի թիմը 3 սերնդի ներկայացուցիչներ են, եւ հիմնական մասը անկախության սերնդի քաղաքական գործիչներն են, ովքեր ակտիվ պայքարել են եւ ակտիվ ներկայություն են ունեցել քաղաքացիական եւ քաղաքական պրոցեսներին, եւ իրենցից կախված, իրենց գործունեության մեծ մասը կախված է եղել Հայաստանը նոր մակարդակի բերելու գործին քաղաքացիական առումով, քաղաքական առումով, տնտեսական առումով, բարոյահոգեբանական առումով, եւ մենք տարբերվում ենք նրանով, որ մենք շատ ուղիղ շփվում ենք հանրության հետ, մենք հանրության ներսից ենք դուրս եկել։ Այսօր գիտեք, ես ձեզ մի այսպիսի բան ասեմ, ելքդաշինքի անդամների, համամասնական ցուցակի անդամների 97%, ես էլ ասում եմ, որ չասեմ 100%, էլ 97%-ը մենք մեր ընտանիքները ապրում են մոտավորապես այնպես, ոչ թե մոտավորապես այնպես, ինչպես միջին հայաստանյան ընտանիքները։ Այսինքն իմ հարազատները ունեն նույն խնդիրները, ինչ խնդիրներ ունի այս պահին մեզ դիտողների հարազատների 90%-ը, եւ ես կարելի ասել ամեն ինչի փող, եւ կարելի ասել բոլորի մասին, ոչ միայն իմ մասին,
bolori masin cam arnavaz meta masin, e cinșo meta masin, ce masin, inna sun inna e vavel tocosi masin, ce n-a zis ca se vor halu tocosi masin. E tesec șate nasun, vor a caca când gorti ce giti, jorti hantidnere. Giti, jorti problem neri masin, te ce giti. Sunt că problema, jorti hantidnere, în care vom a caca când gorti, vor pe zgitelic. Ai zis că în capăti tactivele sens cartața țărni, vor jorti haitens hantidnere. E tohiși, ha, inch hantire, vor sens hantire, care se... Mai de cum e... Ai duc ambos ce peste reacție. Mai de cum e... Mai de hantire, mai ce aprumeng. Որովհետև մենք միջին Հայաստանյան ընտանիքների, ընտանիքներ ներկայացնող մարդիկ ենք. Դժվար է Հայաստանի կյանքը։ Իհարկե դժվար է։ Իհարկե դժվար է։ Պարոն Փաշինյան, Վանաձորի և Գյումրի ընտրություններից հետո հայտնի ելույթ ունեցաք ազգային ժողովում, որտեղ ասացիք, որ մարդիկ գալիս են, ասում են, հիշում եք երևս, ասում են, ընտրելու ենք ձեզ, հետո գնում են նույն բանը, թերևս ասում են հանրապետականներին, հա։ Ի վերջո ժողովուրդը այս անգամ կընտրի ելքտաշինքին արդեն։ Գիտեք, ես կարծում եմ, որ եթե ուշադրություն դարձրել եք, շատ կարևոր թեմայի անդրադարձակ, ես Քարուզարշավում, ես ինքս մի քանի ելույթներ եմ ունեցել, որպիսի բովանդակության ելույթներ սովորաբար Քարուզարշավների ընթացքում չեն ունենում։ Ես շատ ուրախ եմ, որ այդ ելույթները ընկալվել են հայրենության շրջանում լայնորեն, և դրական են գնահատվել այդ ելույթը։ Հենց դա ձեր ասած երևույթների մասին էր։ Տեսեք, ինչ են ասում, օրինակ ինձ համար, ես ուղիղ եմ ասում, անընդունելի է, և ես չեմ ուզում ավելի կոշտ բառեր ասեմ, որ ասենք, մարդկա մեր հանդիպմանը կարող է գար, ասենք, բոլորը նույնն են, որը մեկ իրավունք չունի մեզ նույնացնել որևէ մեկի հետ։ Կամ որ խոսում են, ասում են, այ հաստատ իշխանությունների հետ կամ ձեզ ինչի բա չեն սպանում եւ այլն։ Գիտեք, ես էլի պետք է ճիշտ է, ձեզ մեղադրում են, որ դուք իշխանությունների հետ եք։ Հա, ինձ եւ ոնց են դա հիմնավորում, որ ես կենթանի եմ, չէ՞ դեռ։ 95 թվականից մինչեւ օրս Հայաստանի Հանրապետությունում կամ ավելի ոչ մեկ իշխանությունների դեմ այնպիսի հետեւակարությամբ չի պայքարել, ինչպես ես։ 95 թվականին ինձ հեռացրել են Երևանի պետական համալսարանի, չնայած ես եղել եմ բացարձակ գերազանց ուսանող եւ արդեն իսկ հայտնի լրագրող սովորելով լրագրության ֆակուլտետում։ Հետո իմ նկատմամբ տուգանքներ են սահմանել իմ հրապարակած թերթը եւ այն թերթերը, որտեղ ես աշխատել եմ, փակել են։ Իմ դեմ երկու անգամ քրեական գործ են հարուցել։ Հայաստանի պատմության մեջ երկու անգամ ինձ քրեական օդվածով դատապարտվել են ազատազրկման։ Ազատազրկման վայրում իմ դեմ հարցակումը տեղի ունեցել դիմակավորված անձանց։ Մի բան, որ կարծում եմ աննախադեպ երևույթ է Հայաստանի պատմության մեջ։ Այդքանից հետո ինչու են մեղադրում ձեզ եւ ձեզնից բացի նաեւ Էդմոն Մարուկյանին ձեր դաշինքից, որ դուք իշխանության ներդրած ընդդիմություն եք։ Գիտեք, ես գիտեք արդեն իսկ այդ խոսակցությունից այդ խոսակցությունը կներեք, չէ ոչ թե հոգնել եմ, ես ասում եմ որևէ մեկը իրավունք չունի նման բան ասելու եւ նման հարց դնելու, կներեք այդ թվում նաեւ դուք, որովհետեւ դուք ասում եք հիմա, որ ես իմ երեխաների, իմ ընտանիքի, իմ հարազատների հաշվին ես գործարքի մեջ եմ գնացել իշխանության հետ, Հայաստանում չկա մարդ, կներեք սկսած ձեզնից եւ որևէ մեկը ավարտված ամենայն հայոց կաթողիկոսով, որ կարող է մեզ այդպիսի վերապահում ներկայացնել, որովհետև մենք դրա ոչ բարոյական, ոչ քաղաքական, ոչ էլ որևէ հիմք չենք դրել։ Ասենք ունեք հիմք, բոլոր այդ մարդկանց, ես տասնյակ անգամ ասել եմ, ինչ եք պատերի տակ բամբասում, բան ունեք ասելու, եկեք կանգնեք, դեմ արդեմ խոսանք։ Հիմա ձեզ հետ դեմ արդեմ խոսում եմ։ Ասեք, ես ընդամենը փոխանցում եմ։ Դե մի փոխանցեք։ Կներեք, մի փոխանցեք։ Եթե ուրեմն գնացեք այդ աղբյուրների ճշտեք հիմնավորումները, որից հետո փոխանցեք։ Սրանից հետո ասում եմ, ով որ եթերում ինձ նման բան կասի, շատ կոպիտ հակազդեցության է արժանանալու, լրագրող կլինի, քաղաքական գործիչ կլինի, ով որ կլինի։ Որովհետև ինքը վիրավորում է այն պատմությունը, որ ես ապրել եմ, այն կենսագրությունը, որ ես ապրել եմ, ինքը վիրավորում է իմ երեխաներին։ Իմ երեխան ինձ առաջին անգամ տեսել է 3 տարեկան հասակում, 3.5 տարեկան հասակում։ Ես գնացել եմ իմ երեխան, իմ տղան եղել է 8 տարեկան, ես երբ որ վերադարձել եմ, ինքը արդեն եղել է 11 տարեկան։ Այսինքն ամենակարևոր ժամանակաշրջանը, գիտեք, 95 թվականների, երբ որ 95-ին, 98-ին, 99-ին, երբ որ դատում էին մեզ, մեր վրա հարց, այն վաղ էլ ասում են PR են անում։
Այդ ցնդածներ թող ձեզ է PR-ը անեն, այդ ամբողջ PR-ը հարաբերության մեր վրա է, բոլոր հետապնդումների PR-ը, ձեզ ինչի՞ չեմ PR-ը անում. Ես ասում եմ ընդհանրապես, այստեղ փողոցումը լինի, եթերում կլինի, ով որ այդպիսի հարց, ես համբերատար ամիսներով բացատրում եմ, ներկայացնում եմ, նկարագրում եմ, որևէ մեկը, ուրեմն ես հիմնավորում եմ պահանջելու, եթե որևէ մեկը նման հարց, այլևս դրեց մերա, շատ կոպիտ հակազդեցության է արժանանալու, որովհետև ես այնքան ինչքան կոռեկտությունը պահանջում եմ, մանրամասն նկարագրել եմ և բացատրել եմ. Այսինքն ովքեր են մեզ մեղադրում, իշխանության հետ թալանածները, իշխանության հետ տակից խաղ, տակից չէ, բայց այդ խաղեր տվողները. Խնդրեմ, ունեք հիմնավորումներ, հիմնավորեք, հակառակ դեպքում լրատվամիջոցները եւ առավել եւս ազատություն ռադիոկայանը բամբասանքներ տարածելու խողովակ չէ։ Խնդրեմ, կա հանրությունը իրավունք ունի պատասխան պահանջել իր քաղաքական գործից, իր լրագրողից, ես որևէ խնդիր չեմ տեսնում, բայց երբ որ այդ խոսակցությունը համբերատար բացատրություններից, մանրամասներից հետո այդ խոսակցությունը դառնում է ուղղակի բան, ասենք բիսետկայի խոսակցություն, դա այլևս ասում եմ վիրավորական է իմ երեխաների առաջնային, իմ երեխաներին չի ցանկանում։ Չէ, ես սա ասում եմ որպես այս թեմայի ամփոփում։ Շատ լավ, հաջորդ անգամ ով որ կբերի հիմնավորում, այ ինչու էսպես, ինչու էսպես, ինչու, կբերի փաստեր, կբերի դրվագներ, մենք կխոսենք։ Հակառակ դեպքում, ասինքն այդ թեման որևէ քննարկողը, ես ասում եմ ինքը ուղղակի իշխանության պասով փորձում է մեզ հակապի առնել։ Շատ լավ, պան Փաշինյան, վերադառնալով հարցի սկզբին, հա, կընտրի ժողովուրդը ելք Դաշինքին, հաշվի առնելով ձեր հին ելույթը, երբ որ ասում էիք, որ մարդիկ ասում են, բայց հետո չգիտես ինչի։ Գիտեք, ես ձեզ մի բան կարող եմ ասեմ, իմ ողջ քաղաքական գործունեության ընթացքում ես երբեք այսպիսի պոզիտիվ վերաբերմունքի չեմ հանդիպել Հայաստանի քաղաքացիների շրջանում։ Ընդ որում, այդ վերաբերմունքը միշտ էլ պոզիտիվ ա եղել, թույլ տվեք ասել։ Սկսած, երբ որ ես լրագրող եմ եղել, գլխավոր խմբագիր եմ եղել, քաղաքական գործիչ եմ եղել, այսինքն ես երբեք նեգատիվ վերաբերմունքի չեմ հանդիպել, բայց այս աստիճան պոզիտիվ վերաբերմունքի նաև չեմ հանդիպել։ Բայց դա երաշխիք է, որ կընտրեք։ Երաշխիք, կարծում եմ, ես չեմ կարող քաղաքացիների փոխարեն երաշխիք տալ։ Բայց մենք ինչ ենք ասում, էլի ասում ենք հետևյալը, եթե որևէ մեկը մտածում է, որ մեզ քվե տալով ինքը մեզ լավություն է անում, մենք ասում ենք՝ մի տվեք ձեր քվե մեզ, որովհետև այդ հարց է, մեզ անձամբ լավություն անում եք, թե չեք անում, որովհետև կներեք, այս ընդհանրապես այս խոսակցությունները, չէ, իշխանության հետ ինչի չեն խփում, այն անգամ Բանո Մախուրյանուն ասացի, փող հավաքեք, կիլեր վարձեք, խփեք, դուք էլ պրծնեք, ես էլ պրծնեմ։ Այսինքն ձեզ թվում այդ հաճելի է, հա մենք տենց երկաթի մարդիկ ենք, որ կարանք ամենաապուշ բամբասանքների տարիներով բան անենք, պատասխանենք, ու դրանից բամբասանքների ապուշության մակարդակը կրկնակի խորանա, այսինքն ձեզ թվում այս ամեն ինչը մեզ հաճելի է, եկ գնացեք ձեր Սերժ Սարգսյանի հետ ընդհանրապես ապրեք, ձեր Գագիկ Ծառուկյանի, Սամվել Ալեքսանյանի, Առաքել Մովսեսյանի, վերջին անգամ դուք Առաքել Մովսեսյանին երբ եք բռնե հարց տվել, չեք տվել, չէ՞։ Չէ։ Շատ լավ, գնացեք ընտրեք իրանց, մենք քաղաքական պրոցեսի մեջ չենք ելնի, օրը 6 անգամ կանչեք Առաքել Մովսեսյանի բանի հետ, հարցազրույցներ արեք եւ իրանց հետ շատ լուրջ քաղաքական թեմաներ քննարկեք։ Բայց ինչի՞ եմ ասում, եթե որևէ մեկը մտածում է, որ մեզ քվե տալով լավություն անում, թող կոչ եմ անում, գնա Առաքել Մովսեսյանի եւ մյուսների օգտին քվեարկի։ Մեզ թող քվե տանեն մարդիկ, ովքեր մտածում են, որ մեզ քվե տալով իրենք լուրջ ներդրում են անում Հայաստանը զարգացած պետություն ունենալու գործում։ Էս ա մեր խնդիրը։ Պան Փաշինյան, իհարկե կանխատեսումների դաշտ չտեղափոխվելով, հա, բայց ձեր հայտարարության համաձայն անցնելու են, ու ձեր կանխատեսման համաձայն 3 ուժեր եք հայտարարել, որ անցնելու են։ Ես ասել եմ հետևալ, ասել եմ մեր վերլուծությունը, մեր փորձագետների վերլուծությունը եւ այն հրապարակային տեղեկատվությունը, որ կա այդ ամենի համատրությամբ, մենք գալիս ենք հետևյալ եզրահանգման։ Դա մեր կարծիքն է եւ շատ լավ, իշխանապողության համար պատրաստ եք Ծառուկյան Դաշինքի հետ կոալիցիայի, քան որ դուք ասել եք հանրապետական Ծառուկյան Դաշինք եւ Ելք Դաշինքը կանխատեսել։ Ուրեմն այս հարցին պատասխանելիս բազմիցս ասել ենք հետեւյալը։ Մենք կարծում ենք, որ իշխանապողությունը իրականացնելու համար ժողովուրդը պետք է քվեն տա մեզ։ Ահա։
Եվ մեր կանխատեսումն այն է, որ Ծառուկյան դաշինքը կոալիցիայի կազմելու Սերժ Սարգսյանի հետ, հանրապետականի հետ իշխանապողություն անելու համար ժողովուրդը պետք է քվեն տա մեզ։ Իսկ ընդհանրապես, առանց այդ անունների, սա է մեր կանխատեսումը։ Այս ստուդիայում էլ տարբեր տեղեր էլ բազմիցս ասել է, որ բացառված է, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանապողություն տեղի չունենա այն պատճառով, որ մենք ինչ-որ բան պիտի անենք ու չենք անում։ Դա բացառված է։ Չի կարող Հայաստանի Հանրապետությունում լինել իրավիճակ, որ ասենք, տեսեք, այ երկ դաշինքը տենց արեց, քաշեց ժողովրդին եւ իշխանապողությունը տեղի չունեց։ Իսկ եթե պատկերացնենք Ծառուկյան դաշինքը առաջարկում է, պատրաստ կլինեք։ Ես շատ հստակ ձեր հարցին պատասխանեցի, շատ հստակ։ Դրաստի, որ իմ կանխատեսումն այն է, որ Ծառուկյան դաշինքը կոալիցիայի կազմելու հանրապետական կուսակցություն։ Ես ձեր հարցին պատասխանեցի։ Ուրեմն բացառվում է, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանապողություն չլինի միայն այն պատճառով, որ մենք ինչ-որ բան պիտի անենք ու չենք անում։ Ելք դաշինքին կստացվի իշխանապողություն անել։ Գիտեք, դուք հիմա այսօր ոչ թե ինձ պետք է հրավիրեք այդ հարցերի պատասխանը ստանալու, այլ Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրական ընտրողին պետք է հրավիրեք այդ հարցերի պատասխանը ստանալու համար։ Դուք նրանց հետ շատ եք շփվել, Պամպաշի։ Ես նրանց հետ շատ եմ շփվել։ Հայաստանում հազարավոր քաղաքացիներ ինձ անձամբ ասել են, որ իրենք քվեարկելու են ելք դաշինքի ուղտին։ Եվ եթե այդ փաստը համադրում ենք, եթե համադրում ենք, մենք շատ-շատ լուրջ արդյունքներ պետք է արձանագրենք այս ընտրությունում։ Շատ լուրջ արդյունքներ, որոնք նույնիսկ անակնկալ պիտի լինեն ամենալավատեսների համար։ Ամենալավատեսների համար։ Պարոն Փաշինյան, ռեյտինգային ընտրակարգը, այս անգամ առաջին անգամ մենք փաստորեն նման կարգով ի վերջո ընտրությունները տանելու, սա կարող է իրավիճակ փոխել, քանի որ նույն հարցումները առանձին արդյունք է լինում ռեյտինգայինի դեպքում, առանձին է լինում առանց ռեյտինգայինի ուղակի կուսակցությունների եւ դաշինքների ռեյտինգների դեպքում, հա, սա ինչ ազդեցություն կունենա ձեր ռեյտինգային թեկնածուները ձայներ կհավաքեն։ Տեսեք, քանի որ դուք ձեր վարկանիշը բարձր է Էդոն Մարուկյանին, Արամ Սարգսյանին, բայց կան նաև ռեյտինգային թեկնածուներ, ովքեր պետք է ձայն բերեն, իրենց վարկանիշ ինչ։ Սա համամասնական ընտրակարգ է։ Սա համամասնական ընտրակարգ է։ Մարդը քվեարկում է կուսակցության օգտին։ Որևէ ընտրող մեծագույն ցանկության դեպքում, եթե նույնիսկ իրեն այդ մի ձայնի համար 100 000 դրամ տան կամ 100 000 դոլար, ինքը չի կարող քվեարկել անձի օգտի, եթե ինքը չի քվեարկում կուսակցության օգտի։ Հետևաբար մարդը նախ պետք է ընտրի կուսակցությունը։ Հետևաբար այս համամասնական ընտրությունը այսինչ այնինչ անի եւ այնինչ այսինչ անի մեջ չէ։ Այս ընտրությունը քաղաքական ուժերի մեջ է։ Մարդը պետք է ընտրի հանրապետական, երկդաշին եւ այլ այդ ուժերի միջև։ Եվ եթե դուք ուշադրություն եք դարձրել, մենք մեր բոլոր հանդիպումների ժամանակ քաղաքացիներին տվել ենք հետևյալ ուղերձը։ Ասենք, գնացեք ընտրական տեղամասեր եւ քվեարկեք երկ դաշինքի օգտին, վերցնելով համար 1 քվեաթերթիկը, որի առաջին էջին գրված է Էդմոն Մարուկյան, Արամ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան։ Սա է մեր ուղերձը։ Մենք ռեյտինգային որևէ տեխնացուի օգտին քարոզարշավ չենք արել, որտեղ սա համամաս ռեյտինգային տեխնացուն, ռեյտինգ վարկանիշ, վարկանիշը որոշվում է արդեն իսկ ընտրված կուսակցության ներսում։ Եվ ես պետք է ասեմ, որ ցավոք լրատվամիջոցները նաև այդ բանը, այդ լրատվական քաղաքականությունը վարել են, որպեսզի ռեյտինգայինը դառնա մեծամասնական, ինչը նեգատիվ։ Այս ընտրությունները համամասնական ընտրություններ են, որը մեկը չի կարող, օրինակում ասեմ, Միրան Պողոսյանին ընտրել, եթե նա չի ընտրել հանրապետական կուսակցության։ Մարդից կուսակցության թուղթը վերցնում ես, հետո ընտրում ես արդեն։ Եվ ձեզ ավելին ասեմ, եթե մարդը ընտրել է, վերցրել է քվեաթերթիկը եւ ռեյտինգային որևէ մեկի չի ընտրել, դա անվավեր չի համարվում այդ թերթիկը։ Այսինքն սա համամասնական ընտրակարգ է, ինչ ռեյտինգային, ինչ ռեյտինգային մասին է խոսքը։ Պարոն Փաշինյան, մի քանի արագ հարցա, կարճ պատասխաններ եմ խնդրում։ Այս քարոզարշավի ընթացքում ձեր քարոզարշավը բավականին տարբերվեց, այ սա ինչ ազդեցություն ունեցավ տարբեր տանիքների բարձրանալը, որը տենց դարձավ բավականին հայտնի, հա սա ինչ ազդեցություն թողեց
վերլուծություն կա, արդյոք սա մարդկանց դուր եկավ, սա նորարարությունների ինչ էր սա։ Գիտեք, այդ վերլուծություններ անելը կարծում եմ մեր գործը չէ, մենք մեր քարոզարշավն ենք իրականացնում, մնացածը երևի դուք ավելի ճիշտ կվերլուծեք, համենայնդեպս դա ինչ էր, մենք հեռուստատեսություն չունենք, մենք այսպես ասած, մենք մարդկանց հետ անմիջական շփման կողմնակից ենք, այսօր ես առավոտից անձամբ 4500 հատ բուկլետ եմ բաժանել, անձամբ 4500 հատ, առավոտը 8-ից կես ուղիղ եղել եմ Գարեգին Նժդեհի հրապարակում, հետո դա արել եմ մետրոյի երիտասարդական կայարանում, հետո դա արել եմ Խորենացի 47 հասցեում, հետո դա արել եմ Գունի շուկայի տարածքում, որտեղ ինձ հյուրասիրեցին եւ ես աշխատողների հետ ընդմիջում արեցի, հետո դա արել եմ Տիգրան Մեծ Պողոտայում, հետո դա արել եմ կառավարության երրորդ մասնաշենքի, այդ Գարեգին Նժդեհի արձան, այսինքն Գարեգին Նժդեհով սկսել եմ, Գարեգին Նժդեհով, այսօր ես անձամ 4500 մարդու հետ շփվել եմ, այսինքն խոսել եմ նրանց հետ կամ էլ ուղակի բուկլետ եմ բաժանել, այսինքն հիմա ընդ որում ասեմ ձեզ, եւ սա ոչ թե շատերն ասում են, գրում են, ոյ ասում են, այս ինչ տեխնոլոգիներ, այս որտեից են այս տեխնոլոգիաները մտա, ինչ տեխնոլոգիայի բան կա, ասենք վերցնենք իմ քաղաքական գործունեությունը առաջին օրից, իմ քաղաքական գործունեությունը առաջին օրից ես մեգաֆոնով շրջում եմ Երևան քաղաքի փողոցներով եւ մայթերով, եւ սա ոչ թե տեխնոլոգիա, սա իշխանության վերաբերյալ մեր պատկերացումն է, որտեւ ասենք գիտեք, իմ վերջին 5 տարվա քաղաքական գործունեության ընթացքում Հայաստանում հազարավոր մարդիկ իրենք ինձ արել են հետևյալ խոստովանությունը, որ ես առաջին անգամ եմ պատգամավորի ձեռք սեղմում, հազարավոր մարդիկ, եւ այս բանը կա, այսօր ընտրությունը իրականում ինչի միջև է, այսօր ընտրությունը մտածողության ես երկու կերպերի միջև է, օրինակ մարդ կարող է զոհաբերել ինչ որ բան հանուն սկզբունքի, այդ որ ասում եք այդ կասկածները եւ ինչի՞ց է, եկեք սոցիոլոգիական հարցում անենք Հայաստանի Հանրապետությունում, քանի մարդ է հավատում, որ մարդ կարող է զոհաբերության գնալ հանուն սկզբունքի, այդ հարցումը 7%-անոց շեմը չի հաղթահարի, բայց այդ հարցումը նաև ինչ է նշանակում, որովհետև մարդ մտածում է առաջինը ինքը իր տրամբան, չէ՞, ես ասում եմ այսօր Հայաստանում բազմաթիվ մարդիկ կան, որ իմ ելույթը լսում են, իմ փոխարեն վախենում են, ի՞նչ անեմ ես, Էսա, հա, եւ ես ասում եմ, որ դա իշխանության մոդելի մասին մեր պատկերացումն է, որ իշխանությունը ոչ թե պիտի տեղյակ լինի, իսկ գիտի արդյոք ժողովուրդ ինչ պրոբլեմներ ունի, այդ բան պատմության դասագրքերում է, չէ՞, որ գրում են երթով ցարի մոտ, որ ասելով, որ ցարը իր բարձրությունից տեղյակ չի, հիմա ցարերի եւ ժողովրդական քաղաքական գործիչների միջև է ընտրությունը, այս ընտրությունները։ Շատ լավ, պարոն Փաշինյան, խնդրում եմ շատ կարճ, մեր եթերաժամանակը արդեն սահմանափակ է, եթե ձեր կանխատեսումը չիրականնա, երեք ուժերից շատ լինեն, հա, խորհրդանում, ում հետ եք պատրաստ կոալիցիա կազմել, եթե չեք ուզում, կարող եք չպատասխանել։ Հարգելի, ես պատասխանեցի այդ հարցին, երեք ուժերից, բոլոր ուժերը, որոնց մասին որ դուք ասում եք, իրենք կոալիցիային կազմելու հանրապետականի բոլորը, այո, բոլորը հանրապետականի հետ կոալիցիային կազմելու, հիմա դուք տեսեք ինչի ես անուն չեմ տալիս, որտեղ եթե անուն տամ, մարդիկ մտածելու են, այս ուժերը ուրեմն ընդդիմադիր են, որ իրանց հետ կարող են կոալիցիա կազմել, իրանք հանրապետականի հետ են կոալիցիա կազմելու, հիմա ինչ է դա, միայն երկ դաշինքն է պաստորան, մեր կանխատեսումը դա է, հա, եթե մենք սխալվենք, դա կլինի շատ հաճելի անակնկալ, բայց մենք ուրիշ բան հաճելի չի լինի, կարող ամիք չէ այդքան էլ հաճել, բայց ուրիշ խնդիր կա, մենք ասել ենք, չի կարա տենց սիտուացիա լինի, որ իշխանապողություն պետք լինի, ու մենք ինչ-որ բան չենք անում։ Շատ լավ, մյուս հարցես, բացի ելք դաշինքից, այս հարցից ելք դաշինք չպատասխանեք, որ ուժին կցանկանեք տեսնել խորհրդարանում։ Այդ հարցը այս պարագայում իմաց չունի։ Շատ լավ, եւ վերջին հարցս, որ ուժին չէիք ցանկանա տեսնել խորհրդարանում։ Այդ ուժերի, այն ուժերին, որոնք երբևէ իշխանության մեջ են եղել, չի ցանկանա տեսնել խորհրդարանը, որտեղ դրանք բոլորը հավասարապես կիսում են այսօրվա պատասխանատվությունը, Հայաստանին պետք է նոր իրականություն, նոր իրականություն կարող է ձևավորել նոր իշխանությունը նոր մտածող մարդկանցով, եւ ոչ թե հիմ մտածողության մուտացիայի տարբեր ձևերով։
Շնորհակալ եմ հարցազրույցի համար, պարոն Փաշինյան, տաղավարում հյուրընկալել էինք ելք դաշինքից Նիկոլ Փաշինյանին։ Իսկ հաղորդման այս հատվածում հարցում երկորից խորհրդարանական ընտրություններ են, ազատությունը փորձել է պարզել, արդյոք քաղաքացիները տեղյակ են առաջիկա ընտրությունների քվեարկության կարգից։ Գիտեք, կարգը ոնց է կընտրելու, ծանոթ եք։ Ну, բացատրելու նոր դիտան ենք, բորի նոր կումոր կուզենք, եջմդի դարձնենք, որ համանոր կուզենք կընտրենք։ Գիտեք, քանի քվյա թերթիկ էր տալուց։ Մեզ ակազի մասին բիծի դիչն ցխալվի։ Բիծա դասեցին։ Չեք խառնի իրար։ Չէ, ինչի՞ փարկ ասում։ Աշկույցը լավ, լեզվիցը տերամիցը առողջ փարկ ասում, ինչ եղել, փարկ սիրուջը։ Գիտեք ոնց է կնա։ Գնա, գնա, ոչ պետք է, ոչ է կուզենք իմանանք։ Չեք կնա։ Հետաքրքրություն չկա։ Ընտրություններին մասնակցելու ձևը գիտեք, ոնց է կնա։ Գիտեք, գիտեք, լավ է, գիտեք։ Ոնց է կնա, որ չէ, ասենք խառնեք իրար։ Չէ, չէ, ի՞նչ բան է, չենք ենե։ Անոթը փորելու։ Ձերներես որն ընկավ, գարենք կա։ Հաստով կտանենք ծովս, գարենք։ Ահա, գարենք կանցնի։ Չի ջանջը, որը պատահավ։ Գիտեք դա ոնց է կդրելու այրիչյան։ Սուսախ շուտ է։ Բաբին ոչ է խոսուցանել։ Չէ, ծևը, ծևը, ես նկատի ունեմ։ Դո չայ մարդիկ, բան գրագ էդ մարդ է, դուք ինչ գիտենա ծևը։ Այդ որ ծևն ինչ տվիր կարեգա։ Գիտեմ։ Որտեղից եք տերեկացել, ինչ կարգով։ Կարտացել եմ, սամանադրությունը, պրոբլեմ չկա իմ համար։ Խառը չէ, չէ, խառնի ընտրողները։ Չէ, ոչ մի անգամ, բացարվածա։ Ընտրելու եմ Վարդան Ղուկասյանին։ Այդ կարևոր չէ ու մեկ ընտրելու, ինձ կարգն է հետաքրքիր, արդյոք ընտրողը չի խառնի, ասենք այդ… Չէ, դա բացարված է, չէ։ Քանի քվեա թերթիկ են տալուց ես, գիտեք։ Եթե չգիտեմ, ես կորոշեմ, բայց դա պրոբլեմ չէ, բայց ընտրելու եմ Վարդան Ղուկասյանին, բարգավաճ Հայաստանը։ Կարգը գիտեք ոնց եք քվեարկելու։ Գիտենք։ Ոնց, եթե ասենք կամ որտեղից եք տեղեկացեք քվեարկության կարգի մասին ձեր։ Հերուստատեսություն։ Բավարար էր էլ։ Հա, ամենայնդեպս ինձ համար հա։ Ընտրողը չի խառնվեի, ասենք չի խառնվի իրար, ասենք քվեաթերթիկների թվի առկայության դեպքում, ոնց է ընտրելու։ Չէ, եթե տեղեկացված լինի։ Մասնակցելու եք թե՞ ընտրություններին։ Հա, մասնակցելու եմ։ Կարգը գիտեք ոնց եք քվեարկելու, թե՞ չէ։ Որտեղից եք տեղեկացել։ Հերուստատեսությունից։ Այդ բավարար էր, որ ընտրողը չխառնվի, չշփոթվի։ Ինձ է համար բավարար էր։ Գիտեք, քանի քվյա թերթիկ եմ տալուց ես։ Հա։ Քանի։ Ճիշտ նշած չգիտեմ, ես մենակ մեկին գիտեմ, ում ու բնին դրեմ։ Այսինքն կողմնորոշված կդնեք ընտրություն։ Այո, հա, ինչը։ Գիտեք, ոնց եք քվյարկելու, կարգին ծանոթ եք։ Հա, լրիվ։ Որտեղից եք տեղեկացել այդ կարգին։ Որտեղ հալադենիկով խավարած, տելևիզորը որտեղ։ Այդ բավարար է, որ ընտրողը կողմնորոշվի։ Որ չխառնեն իրար, հա։ Քանի քվյա թերթիկ են տալուց ես գիտեք։ 9։ Եվ դա ընտրողին չի շփոթեցնի ես ձեզ։ Չէ։ Այսինքն հստակ, հա, ասում եմ։ Գիտեցողի համար պրոբլեմ չէ։ Կարգը գիտեք քվյարկելու ոնց են ընտրելու։ Հովա գյուդի մեդե, քալվե քելնդե սիլվեն։ Ընտեղ եք հարցնելու ինչպես քվյարկել։ Հետաքրքրվել եք հերուստատեսությամբ։ Ա, չէ, թե սպենեին այդ գործ չունեք մենք։ Հետաքրքրվում չեք։ Դուք գիտեք քվյարկելու կարգը։ Հա։ Գիտեմ։ Ինչպես է քվյարկելը։ Հենց։ Նա նա չալու եմ։ Դե, բան տան յուղից։ Նոր գնամ, բան վերցեմ գնամ։ Ա, դե խառնը խառնա տա օրը։ Էդ էլ։ Խառնե բարթ է էստա։ Դե խառնա, իզոր որ պետք է նայեմ վերցնեմ, մնացած քսել մարկա։ Ընտրություններին մասնակցելու եք։ Անպայման։ Իսկ կարգը գիտեք քվեարկության։ Բախի չգիտեմ, եկելու եմ, բացատրում են չեմ ես։ Բացատրում են։ Այո։ Բարթացրել են, դա հեշտ է, հատկապես ասենք տարեց մարդկանց համար։ Քիչ հեշտ։ Մեգա գնում ես քես ուխաժավատերանը, բանանը, տանը մերած մենեսի վերցրու, դա հեշտ է։
ումուզմես ընտրի։ Չէ, այդ կողմից ես դժվում չեմ։ Տեղին տեղին մեզ բացատրում են, ասում են, հասկացնում են։ Իսկ որ ասենք 9 դաշինքներ են, առանձին ռեյտինգային ցուցակով առաջադրված տեխնացուներին պետք է ընտրել, չի բարթացնում խնդիրը։ Դե որին որ։ Ես մեկ ամի կուսակցան եմ քրալ ձայնտամ, հանրապետականին։ Մասաց ես գործ չունեմ։ Իմ բասարձակ ասում եմ էլի ես հանրապետականն այմ։ Իսկ ինչի հենց հանրապետականը։ Դե այդեպ։ Ընդհանուր արմամբ ես օրինակ գագիտարը գային եմ բալետ անում, բայց դե չէ խանութ չպանկեմ է, ինչայր հանրապետականը մեր որոշ հույս ունենք, հույս կա էլի, որ մեր լավ բան կստեղծենք, հետ ենք ախլում։ Ընդհանուր արմամբ ընտրությունների կարգը հիմա հեշտ է, թե դժվար, ինչ եք կարծում։ Դժվար է։ Մարդկանց համար բարդացրել է։ Իմ համար հեշտ է, մյուսների համար չգիտեմ, երբ դժվար կլինի։ Ինչ կասեք, ասենք այդքան դաշինքներ, ռեյտինգային ցուցակով առաջադրված տեխնացուներ, ընտրողի համար մաչելի է ընտրատեղամասում կողնորոշվել։ Ընտրողի համար ընդհանրապես դժվար կլինի, ընդհանուր առմամբ, բայց հասկացող մարդու համար իրականում դժվարություն չկա, շատ հեշտ է, եթե ուշադիր լինեն, այդտեղ ես ցտում եմ բարձ։ Ընտրությունների կարգը հիմա ինչ է կարծում, մարդկանց համար պարզ է, թե դժվար։ Չեմ գիտեմ, դժվար է։ Ինչով է դժվար օրինակ։ Ես չեմ կարող կողնորոշել։ Ընտրելու հետ կապած թե տեխնացուների։ Հա, հենց տեխնացուների։ Տեխնացուների ընտրության հարցում դեռ չեք կողնորոշվել կուսակցությունների։ Որոշել եմ, բայց կասկածում եմ։ Ես իմանում եմ, բայց շատերը չեն իմանում։ Շատերը ասում են, ես չեմ գնալու ընտրության։ Ասում եմ, որ չես գնալու, վերցնելու են քեզ իրենց ուզածը։ Դա էլ վնասա մեր հայ ժողովրդին։ Ես շատ դժվար է։ Գիտեմ չեմ ես, ես երկիրս ես փոլակելու չինը է, թե կարալու է կարսվի։ Դե ինչ ասեմ, գինիր ես հիմայի մեկ էլ գրաղան, ես մեկ որնից մտցնում էլի։ Տեսնակ վերջ ինչ է տարան, անհամբեր սպասում եք։ Իսկ ընտրության օրը կարգին կկարողանան, ինչ եք կարծում, մարդիկ ճիշտ քվյարկել, իրենց ուզած տեխնացուին քվյարկել կուսակցությանը, թե բարդ է։ Բազինը վախվախի լավ է իրան ուզած ընդելու, բազինը նհենց հանելու, թե չերի ձևի ձևի յուրուրակցիլու, վախվախի լավ։ Կարգը գիտեք ոնց են ընտրելու։ Հա, կարգը ասել են, որ մի հատ ինչ ասած, ում ցանկանանք, դրան պետք է ընտրենք և 9 քվյաթերթի կա, տարբեր կուսակցություններ չէ, որ կուսակցությանը որ համաձայնենք, և այդ կուսակցությունը, և այդ կուսակցության թերթիկը և ընտրող, ընտրվողի թերթիկը մեկ ծրարում, իսկ մնացածը մյուս ծրարում, մեկ աղբար կղա, մյուսն էլ, մյուս իրանց այդ արկղի մեջ։ Օրինակ ես ի՞նչ եմ։ Մտնել դեմ։ Ես չեմ անում։ Այո, բացատրեմ դրանք, իմա չաշնա չէ։ Ա, դրա տելևիզոր սավար բացատրեմ էլ։ Դե գիտենք, լրիվ տելևիզորով էլ են ցույց տալի, մենք էլ ենք կարդում։ Ես հեռուստացույցով, համը ես կիրթ մարդ եմ, ես կարամ ընտրեմ։ Դե տալու ենք վեաթերթիկները մեզ, մեր ուզած համարին խցիկի մեջ ընտրիլ դենք, ոնց է փոխված, նույն ձևի չի։ Քանի քվեաթերթիկ չեն տալու։ Ում ուզում ենք, մենք նրա քվեաթերթիկին դենք բան անել, բուտիչք են տնել։ Այսինքն դուք վերցնելու եք միայն մեկ քվեաթերթիկ։ Չէ, բոլորը վերցնելու եք, ում ուզում ենք նրան ենք քվեարկելու, տենց չի ձևը, տենց է։ Չէ, ցավը տամ, ուզում ես չեմ գիտեմ, ես չեմ քվեարկում։ Գիտեք ձևը ո՞նց են ընտրել։ Չէ։ Չգիտեք։ Չէ։ Բա ո՞նց եք անելու ամսերը։ Դե նոր օրը կհարցնենք, էլի ասած եք, թե գիտեք ասեք։ Արդեն բարձ է, էլի պրոցեսը ո՞նց է լինելու, գնալու ենք, մատնահետ կաբանա, վերջը վերցնենք, 9 հատը կցենք, 8 հատը կցենք արպախը, որ պետք է վերցնենք, գնանք, ընտրենք։ Ո՞նց եք դա իմացել, բացատրական աշխատանք։
De հերոստացություն են ցույց տալիս բանանը մեջ է հետաքրքրում։ Ձեր շրջապատում իրազեկված են։ Ունեի եղակա եկա։ Ինչի մասի է։ Մի քիչ խավար մարդիկ էլի գեղացիներից։ Շատ հնարավոր է որ չգիտեն էլի։ Կբացատրեն էլի։ Այսքանով ավարտվեց դեպի խորհրդարան նախագիծը, կիրակի օրը կայանալիք ընտրությունների ընթացքին կարող եք հետևել ազատության ուղիղ եթերում։